կենտրոնի եթերում լուրերի հիմնական թողարկումն է, տաղավարում աշխատում է Քրիստինե Սուկեսյանը, բար երեկոն, մեր եթերում առաջարկում եմ դիտել։ Մի շարք խանութներում երեկվանից նկատված թանկացումներ ու դրան հաջորդող արձագանքներ, ինչպիսին է լայն քննարկում ստացած խնդրի իրական պատկերը, էպիկենտրոնի համակողմանի անդրադարձը։ Իրացման առյուծի բաժինը մենք տվել ենք սուպերմարկետներին, հետևաբար շարքային սպառողի համար ընկալում կա, որ շուկան լինի փոքր։ Երկու օր, երեք օր, որ առանց մսի առողջ սնունդով ապրենք, գները կարծում եմ, հույս ունեմ, որ կգա իրանց տեղը։ Մի կողմում քիչ ու փչացած վերկ ունեցող գյուղեր, մյուս կողմում համայնքներ, որ առատ վերկ ներյացնելու խնդիր ունեն և ոչ միայն։ Ահարոն Հայրապետյանը գնացել է գյուղացիների մտահոգությունների հետքերով։ Օրինակ Կերասի այս այգում այնքան շատ վերկ է ստացվել, որ գյուղացին անգամ շատ էժան գնով չի կարողանում այն վաճառել։ Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյան ազատ է արձակվել Հանրապետությունից չվացակայելու պայմանով, դատարանը նաև ոչ իրավաչափը ճանաչել նրան ձերբակալելու քննիչի որոշումը։ Կեցը Հայաստանի Հանրապետությունը և կեցը արդարադատությունը։ Լարված կրքեր Ստեփանակերտում ազգային անվտանգության ծառայության հատուկ ջոկատայինների և քաղաքացիների միջև ծեծ կրտուկ է տեղի ունեցել, դրան հաջորդել է բողոքի ակցիա։ Մարդու իրավունքների պաշտպանը հետևելու է իրավիճակին և իր լիազորությունների շրջանակներում ձեռնարկելու է անհրաժեշտ բոլոր գործողությունները։ Թունավորման հերթական դեպքը 13 քաղաքացի տեղափոխվել է Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն, որն է թունավորման պատճառը։ Եղել են հիմնականում 3 ընտանիքների իրենց երեխաների հետ մեկ։ Հիմնական գանգատները աչքերում, մարմռոցի զգացում, այրոցի զգացում, շնչողիներում սպաստիկ երևույթներ։ Տոնական բարձր տրամադրություն Գեղարքունիքի մեծ մասրի գյուղում։ ԲՀԿ կանանց խորհրդի պատվավոր նախագահ Ռոզա Ծառուկյանը հունիսի 1-ի արդիվ շնորհավորել և նվերներ է հանձնել համայնքի փոքրիկներին։ Ցանկանում եմ ձեզ երջանկություն, խաղաղություն աշխարհին և բարեկեցիկ կանք։ Մոտ 406 տուգում և հետազոտություն։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը շարունակում է հրդեհային անվտանգության ծրագիրը։ Վրաստանում ժամանակավոր դադարեցվել են ողոքի ակցիաները, իսկ ԱՄՆ-ի գլխավորած միջազգային կոալիցիան նոր ավիահարված է հասցրել Սիրիային, թիրախում եղել են խաղաղ բնակիչներ։ Այժմ այս և այլ կարևոր իրադարձությունների մասին առավել հանգամանալից։ Թողարկումը սկսում ենք տնտեսական կարևոր թեմաներից, որ հարվածում է քաղաքացիների գրպանին։ Հերթական թանկացումների ականատեսն ընկրելուն տարատեսակ հիմնավորումներով։ 3 առևտրային խոշոր ցանցերում մի քանի մթերքների գինը թանկացավ։ Մթերային 11 ցանցային խանութները հանդես եկան հայտարարությամբ, ուղղված Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին մտահոգություն հայտնելով, որ իրենց գործունեությունը հայտնվել է ռիսկի տակ։ Թանկացումներից խուսափելու և ստեղծված իրավիճակը քննարկելու համար ցանցային խանութների ներկայացուցիչները ցանկանում են հանդիպել վարչապետին։ Էպիկենտրոնի նկարահանող խումբը լսել է քաղաքացիներին ու մասնագետներին։ Կառավարության առևտրային գործունեություն իրականացնող տնտեսվարողներին օրինական դաշտ բերելու քաղաքականությունը առևտրային խոշոր 11 ցանցերը ողջունում են։ Միաժամանակ տեղեկացնում, որ նրանց գործունեությունը, այդ թվում գյուղմթերքի գների կայունությունը, հայտնվել է ռիսկի տակ, հաշվի առնելով մի շարք սկզբունքային հանգամանքներ։ Մթերային ցանցային խանութները պետական կոմիտեի թույլատվությամբ բացել են ԱԶՆ-ներ և գյուղմթերքի շրջանառությունը իրականացրել են դրանց միջոցով, որի համար սահմանվել է 5% շրջանառության հարկ։ Օրինակ, եթե գյուղմթերքը գյուղացուց գնվել է 1000 դրամով և վաճառվել 1100 դրամով, հարկային մարմին որպես շրջանառության հարկ վճարվել է 55 դրամ։ Իսկ եթե ցանցերը գործունեություն ծավալեին առանց ԱԶՆ-երի, ապա վերջիններս պետք է ընդհանուր գնից վճարեն 20% ավելացված արժեքի հարկ, ինչը անթույլատրելի է, քանի որ ԱԱՀ-ի վճարման պարտավորությունը կրելու էր սպառողը, ինչն էլ իր հերթին կբերեր գյուղմթերքի բավական անհիմն թանկացումների։ Ստացվում է, որ պետական եկամուտների կոմիտեն գյուղմթերքի դիմաց ցանցերի շահույթի զգալի մասը արդեն իսկ գանձել է և հիմա պահանջում է ևս 20% հարկի վճարում նախկին շրջանառությունից, որը ցանցերը չեն աշխատել։ 3 սուպերմարկետներում մի քանի ապրանքներ, մասնավորապես տեղական արտադրության միսը մոտ 15-20% թանկացան։ Առևտրային խոշոր խանութներից մի քանիսում տեղում թանկացումներին ծանոթանալու նկարահանման մեր փորձերը տարբեր պատճառներով մերժվեցին։ Փոխարենը էպիկենտրոնի նկարահանող խմբին պատրաստակամությամբ ընդունեցին փոքր խանութներում, որտեղ մսի գինը չէր փոխվել։ Չի թանկացել մեզ մոտ, որ գինը ոնց կա, տենց մնացել է։ Վաճառքը 2900 դրամ ոսկորոտ միսնա, 3500 դրամ ֆիլենայ, 2500 աղացած միսնա։ Դա մեր տեղական միսերը։ Այստեղ էս ռուսական խոզերը 1950 դրամ է, բոլորը ռուսականը։ Տեղականն էլ 3250 են ամենալավ կտորներն է, չալաղաջ մատը, որը որ շատ տեղը շատ թանգ է։ Փափուկը 2850, 2350, էս է գները։ Մեզ մոտ միշտ էս գներն է եղել, չի թանկացել։ Չեք է պատրաստում։ Չենք էլ պատրաստում, հլը պատրաստում ենք, ինչ էլ էժանացնենք մենք։ Շուկայում միսը չի թանկացել, մենք էլ չենք թանկացնում։ Ինչպես եղել է, նույնց էլ մնացել է։ 2800 դրամ ոսկորոտ միսը,
3400 դրամ ֆիլեի, փափուկ ֆիլեն, խոզը նմանապես չի ցանկացել։ Շատ են օգտվողները ձեր փողոցից։ Տեսնյակ եք հարակի շենքերի բնակիչներն են։ Հարակի շենքերի բնակիչները 1-1 էլ ասենք անցող գնացողներ։ Թանկացումները բնականաբար մեր քաղաքացիներն անմիջապես նկատել էին, բայց մեր փոքրիկ հարցախույզի ընթացքում պարզ դարձավ, որ խուճապային տրամադրություն չկար։ Ես սուպերմարկետներից եւ փոքր խանութներից եմ օգտվում, եւ փոքր խանութները ավելի, կարծում եմ, հա, թարմ լավ միս եմ վերում, քան թե սուպերմարկետները։ Ոչ ընդեղից եմ առնում, ոչ էլ կշարունակեմ առնել։ Ես չէ, փոքր խանութներից։ Մաչելի է եւ ավելի որակով է։ Առաջ ընդեղից էի առնում, բայց արդեն հիմա այս փոքր խանութներից առնեմ։ Ինչու՞։ Թանկացրել են։ Ես նախկինում էլ եմ փոքրերից վերցրել, մանավանդ այստեղի մսամթերքի խանութը շատ որակով, մաչելի եւ թարմ։ Շատ վատ է, որ թանկանում էի, իհարկե բնականաբար, բայց ստիպված, ապենք սկսենք ավելի քիչ առնել, գնել։ Թե կարող եք նաեւ փոքր խանութներից գնել։ Փոքր խանութներից նույնպես գնում եմ, գնումներ եմ կատարում, հատկապես միսաբարանցիներից։ Մթերման գինը չի փոխվել, նկատում է Իրազեկ և պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյանը։ Թանկացման մասին կարող ենք բարձրաձայնել, եթե գյուղացուց մթերվող ապրանքի գինը լինի թանկ։ Հետևաբար գյուղմթերքը թանկացել է որոշ իրացման ցանցերում։ Այսօրվա իրավիճակը, այն ինչ որ մենք ունենք, իրականում նախորդ տարիներից եկած բացասական պրոցեսների անմիջական հետևանքն է, երբ շուկայում գին թելադրող է կարողացել դառնալ սուպերմարկետը։ Եվ սուպերմարկետի գնի թանկացումը մենք արդեն դիտարկում ենք որպես շուկայում գնի թանկացում, որովհետև իրացման առյուծի բաժինը մենք տվել ենք սուպերմարկետներին, հետևաբար շարքային սպառողի համար ընկալում կա, որ շուկան գինը փոխվի։ Քաղաքացիների մամուլում տեղ գտած հրապարակումների համաձայն առևտրային խոշոր սուպերմարկետներում տավարի միսը թանկացել է մոտ 500 դրամով։ Օրինակ, եթե նախկինում ֆիլեն վաճառվել է 4900 դրամով, ապա երեք 5390-ով։ 2 օր որ չառնենք, ինչ պետք անեն այդ միսը։ 2 օր, 3 օր որ առանց մսի առողջ սնունդով ապրենք, գները կարծում եմ, հույս ունեմ, որ կգա իրանց տեղը։ Հիմա որոշակի պանիկա է, տրամադրություններ կան, դրա համար գները փորձում են բարձրացնել։ Բայց այդ մարդը նույնիսկ եթե 2000 դրամով առ, եթե 5300 դրամ դրելա, չի վաճառվում, ինչ պետք անեն, այդքան ոչ կարող, չէ՞ ուտի։ Ժամանակին պայմանավորվածություններ են եղել հենց գների աճից խուսափելու համար։ Սուպերմարկետների ամբողջությամբ հարկային դաշտ գալը թանկացումների բերելու հարցին պատասխանել էր պետական եկամուտների կոմիտեի նախագահը։ Տնտեսվարողները պետք է գործեն բացառապես օրենքի շրջանակներում։ Եթե դրա արդյունքում գյուղատեսական մթերքների, մրգերի, բանջարեղենի կամ մսամթերքի գների աճ կլինի, մենք այդ գների աճն էլ կուսումնասիրենք, ինչքանով է պայմանավորված դրանք, արժանը հավատեն թե չէ։ Բիզնեսը մնում է բիզնես, բիզնեսը մնում է հարկատու։ Պետք է այնպես անել, որ իրենք այդ հարկը վճարեն, ու պետք է ասել, կարո՞ւմ ես հարկով աշխատես, աշխատի, չես կարող մի աշխատի։ Սաբոտաժներ բիզնեսի նկատմամբ իմ սուբյեկտիվ կարծիքով պետք չեն։ Առավել եւս, եթե մենք գնագոյացման հաշվարկ չունենք։ Օբյեկտիվորեն, եթե ապրանքը մինչ 3 վաճառվելա 3000 դրամով, այսօր պետք է ասա հարկվի ավելացված արժեքի հարկով, հետո մի վաճառվի 20% տանք 3600 դրամ, կրվելու կարիք որևէ մեկի հետ չկա։ Բայց պետք է գիտակցել, որ կան շուկաներ, որտեղ 3000 դրամով այս ապրանքը վաճառվում է։ Ժամ շուտ պետք է ստեղծել պայմաններ, որպեսզի սա զարգանա։ Facebook-յան Իրեջում հանրապետության մի շարք խանութներում տեղի ունեցած թանկացումներին է անդրադարձել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, կոչով հանդես եկել։ Նրանք, ովքեր ուզում են արհեստական թանկացումներով ապացուցել, թե ապօրինությունն ավելի լավ է, քան օրինականությունը, իրենց վրա կզգան օրինականության համոզիչ ուժը։ Բոյկոտեք թալանչիներին և կոռուպցիոներներին։ Առևտրային խոշոր ցանցերի ներկայացուցիչները խնդրել են հանդիպում կազմակերպել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, թանկացումներից խուսափելու և ստեղծված իրավիճակը քննարկելու համար։ Հասմիկ Օհանյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Երեկոյան արդեն հայտարարություն տարածած Երևան Սիթի սուպերմարկետների ցանցը, նշելով, որ վերջին օրերին իրենց կողմից բարձրացված գները վերադարձնում են նախկին մակարդակին։ Հարգելի հայրենակիցներ, մեր ընկերությունները Հայաստանի Հանրապետության ՊԵԿ նախկին ղեկավարության հետ ունեցած պայմանավորվածության համաձայն տեղական արտադրության գյուղմթերքի և մսամթերքի վաճառքը իրականացրել են գրանցված տարբեր ազներով, այդ կերպ նպատակ ունենալով ապահովել մանրածաղ վաճառքի ցածր գները։ Ստեղծված իրավիճակում հասկանալով տվյալ ոլորտը կարգավորելու անհրաժեշտությունը, հայտարարում ենք, որ վերջին օրերին մեր կողմից բարձրացված գները վերադարձնում ենք նախկին մակարդակի և դրանք անփոփոխ են։ Պատրաստակամ են գործող օրենքների խստագույն պահպանմամբ շարունակել մեր հետագա գործունեությունը։
Գյուղատնտեսության նախարար Արթուր Խաչատրյանը միացել է կոռուպցիոներներին բոյկոտելու վարչապետի կոչին։ Պետության հետ որևէ մեկը իրավունք չունի սպառնալիքի լեզվով խոսել։ Կասյան փողոցում կազմակերպված գյուղ մթերքի տոնավաճառում հայտարարել է նախարարը։ Գյուղացիները բերել են իրենց βέρքը եւ ասել, որ վաճառում են առանց միջնորդի, իսկ այն գյուղացիները, որոնք Երևան գալու ժամանակ եւ հնարավորություն չունեն, շարունակում են տկնել դաշտերում, որպեսզի փորձեն հետ բերել կարկուտից դուժած իրենց βέρքն ու փակեն գյուղատնտեսական իրենց վարկերը։ Ահարոն Հարապետյանն է եղել գյուղերում եւ լսել հողի մշակներին։ Արմավիրի մարզի ապագա գյուղի իր դաշտում ցանած վարունգից Համլետ Ղազարյանը ակնկալում էր մինչև կես տոննա արդյունք, սակայն կարկուտը խառնել է բոլոր հաշվարկները։ Հիմա առավելագույնը 30-40 կիլոգրամ բերք կհավաքի։ Բերքն ուղարկում են Մեյմանդարի հայտնի շուկա վաճառքի, բայց արդեն վարկը փակելու ժամանակն է մոտենում, փող չկա։ Եգամուտ էս վարունգից էր, էս Նազրման վարունգից էր, կարգուտ որ տարավ, հիմնական համարյա 1.5 միլիոն տեծ ես եգամուտ ունեմ էս վարունգից, բայց միսկի 50,000-ի քյասը ոչ տանում եմ, ես վարունգից ես օգուտ եմ, ասում եք կարգուտի խպած ես վերցնեմ, ի՞նչ անեմ։ Կարգուտ տարած չեն, վարկեն հանգիստ, մենք փագենք էս տարի, արդեն էս ամսվանը ունենք վարկեն, սպառման ժամանակն է գալիս, բերք չունենք, գոնե մի երկու տարով այդ վարկերն փակենք, հետաձգեին։ Գյուղացու խնդիրները բնականաբար մեկով չեն սահմանափակվում։ Մի տեղ կարկուտ է եւ բերքի պակասություն, մեկ այլ տեղ բերքի ավելցուկ։ Օրինակ Կերասի այս այգում այնքան շատ բերք է ստացվել, որ գյուղացին անգամ շատ էժան գնով չի կարողանում այն վաճառել։ Մարդ ափսոսում է, որ տան այդ հիլազները 100 դրամով վաճառի։ Տիկին Լուսյան Կերասի իր այգում անգամ ծառ ունի, որից ընդհանրապես բերք չի քաղել։ Պատմեց, որ Կերասի գինն այստեղ ընկել է 2-3 շաբաթ առաջ տեղի ունեցած անհասկանալի դեպքից հետո։ Սկզբնական շրջանում ֆուրերը տանում էին, հետո դադարեցրին, չգիտեմ ում միջամտությամբ դադարեցրեցին այդ տանելը, չտարան, դրա համար գինը ընկավ։ Երեգնուտ գյուղի կաղամբի այս դաշտին կարկուտը մոտ 30%-ով է վնասել։ Դաշտի տերը հերթով թվարկում է գյուղացու խնդիրները։ Վարկերի տոկոսներ, որոնք լավ կլիներ գոնե 1 տարով սառեցնել, ջուր, պարարտանյութ, դիզվառելիք եւ գների կայունություն, որը կախված է ներկրված գյուղմթերքից։ Պահանը մեր գործանում ենք, թանգենք ծախը, մեկ էլ սար հոպ Թուրքիայից կամ մի տեղից բերեմ, լստում են շուկան, գինը գցում են, խեղճ գյուղացի դարի, այդ կամ տանջը վերես, փողոտ պետք է անես, թե չէ։ Գյուղացիներից շատերը իրենց բերքն անձամբ մոտակա շուկայում վաճառելու կամ Երևան տանելու հնարավորություն ու ժամանակ չունեն։ Ովքեր ունեն, մայրաքաղաք են գալիս ու բերքն իրացնում գյուղմթերքի տոնավաճառներում, իրենց խոսքով առանց միջնորդի։ Ես դուտը մեր մոդելը հավաքում են, դուրս են տանում կիլոն 1000 դրամով, այստեղ էլ 1000 դրամ, 800-ով տալիս են։ Ես այս կարտոֆիլը ծախում եմ 200 դրամ, լոբին 400, 500, 400 ասենք խնձորը անմիջական շփում է գնորդի հետ, սա եւ ավելի գերադասելի է, քան միջնորդավորված վաճառքը։ Սուպերմարկետից էլ եմ օգտվում, բայց այդտեղ երևի ավելի հարմար է, գները հարմար են եւ տեսականին ավելի շատ է։ Ուրիշտեղ ասենք 1300-ից 1500 դրամից 1000 դրամ են վաճառում։ Կասյան փողոցում բացված տոնավաճառում գյուղացիներին լսեցին նաև չինովնիկները, գյուղնախարարն ու Երևանի քաղաքապետը։ Գյուղացին շատ է արտադրում, շատ։ Չափերը օրինակ էս 640 կացուկ են դրել, այսօր ձերը կրակն եմ ընկել։ Չգիտեմ ոչ ցախ եմ, ոչ ուզում եմ տալիս եմ։ Մեր նպատակը այն է, որ ցենց շուկաներ շատ կազմակերպենք, որ գյուղացին միանգամից հանդիպի գնորդի հետ։ Օրենքով պետք է թույլատրեն, որ գյուղացին իր ապրանքը կարողանա ցախի։ Ոչ թե դա սուպերմարկետ, սուպերմարկետները դվայնը տրայնը վաճառի։ Երևան քաղաքում շուրջ 30 գյուղմթերքի շուկաներ կա, եւ թե գյուղնախարարության, թե քաղաքապետարանի համապատասխան պատասխանատուները պետք է աշխատանքներ տանեն, այդ շուկաներում հնարավորություններ ստեղծվի, որ հենց գյուղացին անմիջապես ինքը վաճառի առանց միջնորդի։ Գյուղատնտեսության նախարար Արթուր Խաչատրյանը միացել է կոռուպցիոներներին բոյկոտելու վարչապետի կոչին։ Պետության հետ որևէ մեկն իրավունք չունի սպառնալիքի լեզվով խոսել, ասաց նախարարը։ Սպառնալիքի տակ էլ պետք է հիմք լինի, ինչի նշանակում գները կդարձնենք ինքը, ենք ազատ դարձնենք, կողքից 2 սուպերմարկետ կաճի փոքր խանութները կսկսեն գործել։ Գյուղատնտեսության նախարարն ասում է, որ գյուղմթերքի հետ կապված ճգնաժամի որևէ պատճառ չի տեսնում։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։
Մինչև տնտեսվարողները կհայտարարեն այլ երկրներից ներկրումների և տեղական շուկայի հնարավոր վնասների մասին, իսկ կառավարությունն էլ կանի իր քայլերը, քննարկվում են ԵԱՏՄ անդամ պետություններում մաքսային ռիսկերն ու կառավարման արդյունավետության բարձրացման ուղղված հարցեր։ Երևանը հյուրընկալել է ԵԱՏՄ անդամ պետությունների մաքսային ծառայությունների միավորված կոլեգիային կից ռիսկերի կառավարման համակարգի զարգացման աշխատանքային խմբի անդամներին, որտեղ ներկայացվել են կատարված աշխատանքների վերաբերյալ հաշվետվությունները և ռիսկերի կառավարման համակարգի զարգացման ուղղված այլ հարցեր։ Պատվիրակության անդամները կարևորելով Ռամսիա պարբերականությամբ անցկացվող նման միջոցառումները ընդգծել են, որ նպատակն է որդեգրել միանման մոտեցումներ, որոնք առավել միասնական կդարձնեն ռիսկերի կառավարման համակարգը։ ՊԵԿ ներկայացուցիչները հանդիպել են նաև համաշխարհային մաքսային կազմակերպության փորձագետների հետ։ Վերջիններս աջակցություն են ցուցաբերել մաքսային հսկողության կապույտ ուղի ընթացակարգի ներդրման գործընթացում, որի նպատակն է սահմանային մաքսային վերահսկողությունը աստիճանաբար տեղափոխել հետբաստուղմային փուլ։ Գալու է մի օր, երբ որ բոլոր տեսակի ստուգումները հսկողական աշխատանքները իրականանալու են միայն ռիսկերի կառավարման համակարգի ցուցիչների հիման վրա։ Ֆրանսիայի երկիչ աշխարհահռչակ շանսոնյեր Շառլ Ազնավուրը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին շնորհավորական նամակ է հղել Զննդյատոնի և վարչապետի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ։ Ազնավուրը նշել է, որ մեծ ուսմունքով ու հպարտությամբ է հետևել Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին։ Չնայած բոլոր խոչընդոտներին, երկրի իրավիճակը բարեբախտաբար փոխվել է։ Ձեր շնորհիվ այսօր Հայաստանում կա նոր հույս հայ ժողովրդի համար, այն ժողովրդի, որ հավաստացել է և կանգնած է եղել ձեր կողքին։ Համոզված եմ, որ դուք կկատարեք ձեր առաքելությունը և հանդես կգաք մեր ժողովրդի շահերից, նշել է աշխարհահռչակ երգիչը, հավելելով, որ շատ կցանկանար գալ այս նոր Հայաստան և հանդիպել մեր ժողովրդի ապագան կերտող ուժերին։ Շարունակում ենք թողարկումը ՀՀԿ խմբակցությունը լքել է ևս մի պատգամավոր։ Արման Սահակյանը տեղեկացրել է, որ դուրս է գալիս խմբակցությունից և գործելու է որպես ազատ պատգամավոր, կենտրոնանալու գլխավորապես Գյումրու խնդիրների և Հայաստանի տնտեսության զարգացման հարցերի շուրջ։ Պատրաստ եմ ակտիվորեն աջակցել թե գործող իշխանության, թե ընդդիմության իմ գործընկերների զարգացման տանող բոլոր նախաձեռնություններին, պատրաստում եմ ավելի ակտիվ լինել մեր տնտեսության կայացման ճանապարհին առկա և առաջ եկող մարտահրավերները մատնացույց անելու հարցում, գրել է Արման Սահակյանը Facebook-ի իր էջում։ Հիշեցնենք, որ միջև ՀՀԿ խմբակցությունը լքել էին Շիրակ Թրոսյանը և Արթուր Գևորքյանը։ Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյան ազատ է արձակվել, որոշումը կայացրել է կենտրոն և նոր գումարաժ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանը, դատավոր Տաթևի Գրիգորյանի նախագահությամբ։ Դատարանը նրան նեղատվան որպես խափան միջոց ընտրել երկրից չհեռանալու մասին ստորագրությունը։ Դատարանը նաև ոչ իրավաչափ է ճանաչել նրան ձերբակալելու քննիչի որոշումը։ Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանը մեղադրվում է ապրիլի 22-ին Էրեբունիում զանգվածային անկարգություններ կազմակերպելու և մասնակցելու համար։ Նշենք, որ ապրիլի 22-ին Էրեբունի վարչական շրջանում տեղի ունեցած զանգվածային անկարգությունների փաստով ձերբակալված Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանին, քաղաքապետի տեղակալ Կարեն Օհանյանին, Մասիս քաղաքի բնակիչներ 1982 թվականին ծնված Սահակյանին, 1995 թվականին ծնված Համբարձումյանին, 1988 թվականին ծնված Խաչատյանին 3 մեղադրանքեր առաջադրվել։ Կեցը Հայաստանի Հանրապետությունը և կեցը արդարադատությունը։ Անկեղծ ասած սպասելի է և ես հպարտ եմ, որ մենք այսպիսի արդարադատություն ունենք։ Դո գտնեն ապացույցներ, ով մեղավոր է, թող պատասխան տա։ Ես երբևէ ոչ ես, ոչ իմ պաշտպանյալը չենք ասել, թե ջարդարները լավ բաներ, շատ վատ բան են արել և պետք է կանգնեն օրենքի առջև։ Իմ ասածը մի բան է, բոլոր դեպքերում պետք է օրենքը գերիշխի և ցանկացած դատավարական գործողություն կատարի միմիայն ապացույցների հիման վրա։ Ծեծ կրտուկ Արցախում ազգային անվտանգության ծառայության հատուկ ջոկատայինների և քաղաքացիների միջև երեկվա միջադեպին Ստեփանակերտում հաջորդել է բողոքի ակցիան։ Քաղաքացիները փակել են ազատամարտիկների փողոցը իրավապահներից պահանջելով ձերբակալել հատուկ ջոկատայիններին։ Արցախի ոստիկանության մարդու իրավունքների պաշտպանի հայտարարություններն ու քաղաքացիների բողոքը իմի է բերել Գրիգոր Գևորքյանը։ Ստեփանակերտում հունիսի 1-ի գիշերը եղել է անհանգիստ։ Քաղաքացիների ու ազգային անվտանգության ծառայության հատուկ ջոկատայինների միջև ծեծ կրտուկ է տեղի ունեցել։ Բերման է ենթարկվել 15 քաղաքացի։ Միջադեպի վերաբերյալ Արցախի ոստիկանությունը հայտարարություն է տարածել։ Հունիսի 1-ին ժամը 19:25-ին ոստիկանության Ստեփանակերտի քաղաքային վարչության հերթապահմաս ահազանգ է ստացվել այն մասին, որ Ստեփանակերտ քաղաքի Բաղրամյան 2 բշենքի դիմաց վիճաբանությունը տեղ ունենում։ Արցախի Հանրապետության ոստիկանության քրեական հետախուզության վարչության ծառայողների հետ համատեղ ձեռնարկված միջոցառումներով վիճաբանությանը մասնակցելու կասկածանքով ոստիկանության Ստեփանակերտի քաղաքային վարչություն բերման է ենթարկվել 15 քաղաքացի։
Ոստիկանությունը տեղեկացրել է, որ նշանակվել է դատաբժշկական փորձակնություն ու նախապատրաստվում են նյութեր Արցախի Հանրապետության գլխավոր դատախազության հատուկ քնչական բաժին ուղարկելու համար։ Սոցիալական ցանցերում վաղ առավոտից տեղեկություն տարածվեց, որ Ստեփանակերտում ազգային անվտանգության ծառայության հատուկ ջոկատայինները կենտրոնական փողոցներից մեկում բավականին մեծ խմբով ծեծի են ենթարկել երկու քաղաքացու։ Դեպքի վայրում գտնվող ոստիկանները ոչ միայն չեն միջամտել, այլև բերման են ենթարկել ծեծի ենթարկվածներին, ինչից հետո նրանք տեղափոխվել են հիվանդանոց։ Միջադեպի վերաբերյալ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Ռուբեն Մելիքյանը հայտարարություն է տարածել կապված հունիսի 1-ի լույս 2-ի գիշերը Ստեփանակերտում տեղի ունեցած ծեծ կրթուքի վերաբերյալ։ Պաշտպանը նշել է, որ գիշերը ժամը 3:30-ին այցելել է Ստեփանակերտի Հանրապետական բժշկական կենտրոն և հերթապաբժշկից տեղեկացել տուժողների առողջական վիճակի մասին։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչները հետևում են Ստեփանակերտում տեղի ունեցող հավաքին։ Հավաքի մասնակիցների սահմանադրական իրավունքների նկատմամբ որևէ միջամտություն ժամը 14:30-ի դրությամբ արձանագրված չէ։ Մարդու իրավունքների պաշտպանը հետևելու է իրավիճակին և իր լիազորությունների շրջանակներում ձեռնարկելու է անհրաժեշտ բոլոր գործողությունները։ Արցախի Հանրապետության Ստեփանակերտ քաղաքում բողոքի ակցիաները շարունակվում են։ Գրիգոր Գևորքյան, Էպիկենտրոն։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանն այսօր ընդունել է Ստեփանակերտում ընթացող բողոքի ակցիայի մի խումբ ներկայացուցիչների։ Այս մասին հայտնում է Արցախի Հանրապետության նախագահի մամուլի և հասարակայնության հետ կապերի բաժինը։ Հանդիպան ընթացքում քննարկվել է նախորդային մայրաքաղաքում տեղի ունեցած միջադեպին վերաբերող մի շարք հարցեր։ Երկրի ղեկավարը ներկաներին հավաստիացրել է, որ իրականացվելու է մանրակրկիտ ու անաչառ հետաքննություն և մեղավորները պատասխանատվություն են կրելու օրենքի սահմանված կարգով։ Միանգամից 13 հոգու թունավորում Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնից հունիսի 2-ին ժամը 1:30-ին ոստիկանություն հաղորդում է ստացվել, որ թունավորում կլորից ախտորոշմամբ Երևանի Քոչինյան փողոցի հյուրանոցային համալիրներից մեկից իրենց մոտ բուժօգնության է տեղափոխվել 13 քաղաքացի։ Առաջին բուժօգնություն ստանալուց հետո քաղաքացիները դուրս են գրվել։ Ոստիկանության օպերատիվ խումբը պարզել է, որ ըստ նախնական տվյալների քաղաքացիները թունավորումը ստացել են հյուրանոցային համալիրի լողավազանում լողալիս, նշանակվել են դատաբժշկական փորձակնություններ, նախապատրաստվում են նյութեր։ Եղել են հիմնականում 3 ընտանիքների իրենց երեխաների հետ մեկտեղ։ Հիմնական գանգատները աչքերում մրմռոցի զգացում, այրոցի զգացում, շնչուղիներում սպաստիկ երևույթներ, որոնք կապում էին լողավազանում լողանալու ժամանակ քլորի եւ գոլորշիների գրգռման հետևանքներով։ Եվ համապատասխան օգուտություն են ստացել, վիճակները ընդունված ասեմ, որ եղել է թեթև եւ միջին ծահրության։ Եվ համապատասխան օգնություններից հետո մոտ 05:04:30-ից 05:05 շրջանում բոլորը գնացել են տուն իրենց ցանկություններով ապակյուված միջակայքում։ Երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը մեծ շոկով նշել են Գեղարքունիքի մեծ Մասրի գյուղի երեխաները։ Մեծ տոնախմբությամբ, հեքիաթի ու մուլտֆիլմի սիրված հերոսների մասնակցությամբ ու իհարկե բարձր տրամադրությամբ Մասրիկի երեխաները համագյուղացիներին և պատվավոր հյուրերին ներկայացրել են իրենց կատարումները։ Արդեն տարիներ շարունակ հունիսի 1-ին աշխարհի ամենաբարի էակների տոնը շնորհավորելու էր եկել նաև ԲՀԿ կանանց խորհրդի պատվավոր նախագահ Ռոզա Ծառուկյանը։ Ժպիտներ, ուրախություն ու երջանկությունից փայլող աչուկներ։ Հունիսի 1-ի կապակցությամբ տոնական միջոցառում էր կազմակերպվել Գեղարքունիքի մարզին Մեծ Մասրիկ գյուղում։ Այստեղ փոքրիկներն ինքնուրույն էին գրել միջոցառման սցենարը և մեծերին էլ հորդորել էին չմիջամտել։ Երեխաների պաշտպանության միջազգային օրը ավանդույթի համաձայն Մեծ Մասրիկի երեխաներին շնորհավորելու էր եկել սպասված և հատուկ հյուր տիկին Ռոզա Ծառուկյանը։ Հայկական ազգագրական երգերից մինչև ժամանակակից երգու պար երեխաները մեծ ոգևորությամբ էին ներկայացնում իրենց կատարումները։ Ռոզա Ծառուկյանի խոսքով երեխաներն են մեր ապագայի արժանապատիվ կերտողները և պետք է ջանք ու եռանդ չխնայել նրանց անհոգ ու լուսավոր մանկությունն ապահովելու համար։ Ես ձեզ ցանկանում եմ մեր մանուկներին երջանիկ մանկություն, լավ երիտասարդություն և ժառանգեն մեր հայ օրինապահությունը, ինչպես եկել է դարերի խորքից։
ցանկանում եմ ձեզ երջանկություն, խաղաղություն աշխարհին եւ բարեկեցիկ կանք։ Երեխաների անհոգ եւ ապահով մանկության հիմքը արդար ամուր պետությունն ու պետականությունն է։ Ազգային ժողովի Ծառուկյան խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը շնորհավորեց փոքրիկներին ու ընդգծեց, որ արվում է հնարավորը գալիք սերունդներին հզոր պետություն ժառանգելու համար։ Մենք բերել ենք մեր ջերմագին ողջունները ձեզ, մեր կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի ջերմագին ողջունները ձեզ, լավ եղեք, այդպես միշտ հզոր եղեք, այդպես միշտ գեղեցիկ եղեք, նայում ենք այս գեղեցիկ երեխաներին, ամեն օր, ոչ միայն հունիսի մեկը, այլ ամեն օրը պիտի մեր երեխաների, մեր սերունդների տոնը լինի, մենք պիտի անենք առավելագույնը, մեզանից ամեն մեկը մեր տեղում լինի պատգամավոր, լինի նախարար, լինի վարչապետ, լինի շարքային մշակ գյուղացի, որ այնպիսի երկիր կառուցենք, ամենակարևորը արդար, ամենակարևորը այնպիսի երկիր, որտեղ ամենամեծ մարդը կլինի, արժեքը կլինի մարդը, որ ահա այս երեխաներին մենք ժառանգենք արժանապատիվ, ուժեղ, հզոր եւ բարգավաճ Հայաստան։ Մեծ մասրիկի երեխաները ստեղծել էին իրենց մոլորակն ու վաղ առավոտից ապահովել հեքիաթային տրամադրություն։ Գրեթե չկա մեկը, ով մանկության տարիներին երազած չլինի պաղպաղակներով ու տարատեսակ քաղցրավենիքներով լի աշխարհում հայտնվելու մասին։ Մեծ մասրիկ գյուղի երեխաների երազանքն էլ անկատար չմնաց։ Ավանդույթի համաձայն երեխաների կողմից սիրված եւ սպասված հյուր Ռոզա տատիկն այս անգամ էլ դատարկաձեռն չէր եկել։ Փոքրիկները հայտնվեցին պաղպաղակների, համեղ քաղցրավենիքների ու բազմաթիվ անակնկալների աշխարհում։ Սիրում ես պաղպաղակ։ Համեղա։ Մասրիկի բնակիչները վստահեցնում են, Ռոզա Ծառուկյանը մշտապես իրենց կողքին է։ Հատկապես մեր գյուղը միշտ զգացել է դիտի Ռոզայի աջակցությունը։ Մանուկից մեծ ճանաչում են նրան, անգեղծ եմ ասում, բոլորը ուրախացել էին, որ Ռոզա տատիկը գյուղ է գալիս։ Տիկին Ծառուկյանը մշտապես հասարակության կողքում է, բոլոր մարդկանց կողքին է, ամեն մի հարց նա չի թողնում, անխափան, անիրագործելի։ Շատ ուրախ ենք, որ այսօր մեր գյուղում նշվում է երեխաների տոնը, և մասնավորապես այն նշվում է տիկին Ռոզա Ծառուկյանի աջակցությամբ։ Շատ ուրախ ենք, գյուղում շատ սիրում ենք տիկին Ռոզային, բոլորը Ռոզա տատիկ են անվանում։ Շնորհակալություն ենք հայտնում տիկին Ռոզա Ծառուկյանին իր այդքան հոյակապ աշխատանքների համար, և կցանկանայինք, որպեսզի շատ մարդիկ, ովքեր ունեն մեծ հնարավորություններ, ինչ որ փոքրիկ ներդրում ունենային մեր երեխաներին, նման ժպիտներ ու նման գեղեցիկ աչքերի փայլ ապահովեն։ Միշտ էլ ինքն բոլոր ժողովրդի կողմ կանգնած են, ինքն էլ իր որդին էլ միշտ էլ իրանք կանգնած են, ժողովրդի նեղին, լենին, ամեն ինչում էլ իրանք կանգնած են, բոլոր ժողովրդը էլ հավատում են իրանց հավատքով, միշտ էլ տեսնում են իրանց բարերությունը, ամեն ինչը լավն ու բարին միշտ էլ երևում է։ Ասում են, երեխաները միանգամից եւ անկաշկանդ ընտելանում են երջանկությանը, քանի որ ուրախությունն ու երջանկությունը հենց իրենք են։ Անկախ հեռավորությունից ու տարածությունից հանրապետության բոլոր փոքրիկները մշտապես Ծառուկյան ընտանիքի ուշադրության ու ջերմ վերաբերմունքի կենտրոնում են։ Օրվա գլխավոր հերոսների աչքերում առկայծող փայլն ու երջանկությունը միայն վկայում է, որ օրն իսկապես տոն է դարձել եւ այն դեռ երկար կշարունակվի, քանի դեռ նրանց թիկունքում կանգնած են սրտացավ եւ հոգատար մարդիկ։ Անի Օհանյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Իսկ այժմ օրվա միջազգային խճանը կարը Վրաստանում ժամանակավոր դադարեցվել են բողոքի ակցիաները։ ԱՄՆ գլխավորած միջազգային կոալիցիան էլ նոր ավիահարված է հասցրել Սիրիային, հիրախում եղել են խաղաղ բնակիչներ։ Սիրիական լրատվամիջոցների համաձայն կոալիցիայի հարվածների հետևանքով 25 խաղաղ բնակիչ է մահացել։ Իրանում էլ երկրի ռազմաօդային ուժերի ինքնաթիռ է կործանվել, F7 կործանիչ ընկել է անապատային տեղանքում, Սպահան քաղաքից ոչ հեռու Հասանաբադ բնակավայրի մոտակայքում։ Անվտանգության ուժերը շղթայել են աղետի վայրը քնչական գործողություններ իրականացնելու համար։ Նշվում է, որ երկու օդաչուները հաստրել են լքել օդանավը, մինչև ինքնաթիռը կբախվեր գետնին։ Տարածաշրջանում եւ աշխարհում կատարվող կարևոր այլ իրադարձություններին ծանոթացեք տեսաշարով։ Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում ժամանակավորապես դադարեցվել են բողոքի զանգվածային ակցիաները, սակայն ակնկալվում է, որ դրանք կվերսկսվեն այսօր երեկոյան։ Ցույցերի կազմակերպիչներից մեկը հայտարարել է, որ իրենք կմնան վրաններում եւ չեն հանձնվի։ Մինչև այդ էլ Վրաստանի գլխավոր դատախազության շենքի մոտ հանրահավաք էր անցկացվել, որից հետո գերատեսչության ղեկավար Իրակլի Շոթաձեն հայտարարել էր պաշտոնաթող լինելու մասին։ Բողոքի ցույցերի կազմակերպիչը 2017 թվականին Թբիլիսիում սպանված երկու դեռահասներից մեկի հայրն է, Զազա Սարալիձեն, որի կարծիքով դատախազությունը
օբյեկտիվորեն չի հետաքննում այդ գործը եւ պաշտպանում է միջադեպի մասնակիցներից մեկին՝ գերատեսչության նախկին աշխատակցի որդուն։ Թբիլիսիի քաղաքային դատարանը արդարացրել է մեղադրյալներից մեկին, իսկ մյուսի նկատմամբ կանխամտածված սպանության մեղադրանքը փոխել կանխամտածված սպանության փորձի։ Իսպանիայում տեղի է ունեցել Իսպանիայի սոցիալիստական աշխատավորական կուսակցության գլխավոր քարտուղար Պեդրո Սանչեսի երթման արարողությունը որպես երկրի նոր վարչապետ։ Արարողությունն անցկացվել է Սարսուելա թագավորական նստավայրում թագավոր Ֆիլիպ IV-ի ներկայությամբ։ Սանչեսը ձեռքը երկրի սահմանադրության վրա երթվել է բարեխղճորեն կատարել իր պարտավորությունները, հավատարմություն պահպանել թագավորին և երկրի գլխավոր օրենքին։ Իսպանիայի պատմության մեջ առաջին անգամ արարողակարգը անցկացվել է առանց կաթոլիկ խորհրդանիշների, Աստվածաշնչի և Խաչի։ Իտալացի իրավաբան Ջուզեպե Կոնտեն, որը նախկինում քաղաքական պաշտոններ չի զբաղեցրել, ստանձնել է Իտալիայի վարչապետի պարտականությունները, վերջ դնելով մոտ 3 ամիս տևած քաղաքական անորոշությանը, իշխանության բերելով նոր պոպուլիստական կառավարությունը։ Վարչապետի պաշտոնում Կոնտեի թեկնածությունը երեկոյան հաստատել է նախագահ Սերջո Մատարելան, երբ տարբեր քաղաքական ուժեր ներկայացնող Լիգա և 5 աստղ շարժումները կոալիցիոն համաձայնագիր են կնքել։ Կոնտեի կառավարության կազմում ընդգրկվում են երկու շարժումների առաջնորդները, որոնց երթմնակալության արարողությունը նույնպես կայացել է Իտալիայի նախագահի պալատ։ Մարտին անցկացված խորհրդարանից հետո կառավարություն կազմելու փորձերը բազմիցս տապալվել են, քանի որ որևէ քաղաքական ուժ մեծամասնություն չի կազմել խորհրդարանում։ Սպիտակ տունը հրապարակել է նախագահ Դոնալդ Թրամփի լուսանկարը, որում Թրամփը պատկերված է Կորեայի աշխատավորական կուսակցության կենտկոմի փոխնախագահ Կիմ Յոն Չոլի հետ, ձեռքում հյուսիսկորեացի առաջնորդ Կիմ Չեն Ընից ստացած նամակը։ Մինչև այդ Թրամփը լրագրողներին արդեն հայտնել էր, որ նամակ է ստացել, սակայն դեռ չի կարդացել այն և ենթադրում է, որ իրեն անակնկալ է սպասում։ ԱՄՆ առաջնորդը հաստատել է, որ Կիմ Չեն Ընի հետ հունիսի 12-ին Սինգապուրում նշանակված հանդիպում է կայանալու։ Սպիտակ տան համաձայն հանդիպման նախապատրաստությունը կավարտվի նախատեսված ժամկետում, չնայած նրան, որ ավելի վաղ հանդիպման պայմանավորված գրեթե չեղյալ էր արվել։ Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընը Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփին հղացնամակում պատրաստակամություն է հայտնել հանդիպել նրա հետ։ Սինգապուրը ջանք չի խնայում Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընի և Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի հանդիպումն արդյունավետ նախապատրաստելու համար։ Ասիա Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանում Շանգրիլա երկխոսություն անվտանգության հարցերի համաժողովի ժամանակ երկրի պաշտպանության նախարար Էն Հենը ընդգծել է, որ այդ գործընթացին ներգրաված են տարբեր գերադաշտություններ, և չնայած տարբեր վերապահումներին և կասկածներին, բոլորը դրական են արտահայտվում Վաշինգտոնի և Փենյանի առաջնորդների միջև հանդիպում անցկացնելու ծրագրերի մասին։ Երկխոսությունը կառուցողական և կոնկրետ առաջքայլ է, հավելել է գերադաշտության ղեկավարը։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։ Արտակարգ իրավիճակների նախարար Հրաչյա Ռոստոմյան աշխատանքային այց է կատարել Ռուս-Հայկական մարդասիրական արձագանքման կենտրոն, ծանոթացել մարդասիրական կենտրոնի դրատարածքում տեղակայված արտակարգ իրավիճակների նախարարության հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման և ճգնաժամային կառավարման կենտրոնների անձնակազմերին ու գործունեությանը։ Նախարարը եղել է քիմիական պաշտպանության և սակրավորների վերապատրաստման լսարաններում, որտեղ ներկայացվել է դասընթացների համար նախատեսված գերժամանակակից և արդիական տեխնիկական հագեցվածությունը։ Այս ավարտին Ռուս-Հայկական մարդասիրական արձագանքման կենտրոնի ռուսական կողմի հետ քննարկվել և նախանշվել են ապագայում իրագործվելիք ծրագրերը և միջոցառումները։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը շարունակում է հրդեհային անվտանգության ծրագիրը։ Կատարվել է հրդեհային անվտանգության 406 ստուգում։ Նախարարության պետական հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչությունը 2018 թվականի ընթացքում բռիսկի վրա հիմնված ստուգումներ և հրդեհատեխնիկական հետազոտությունները իրականացրել հանրային սննդի, առևտրի օբյեկտների, սպասարկման և ծառայությունների մատուցման ոլորտում գործող այլ կազմակերպությունների կողմից հրդեհային և տեխնիկական անվտանգության նորմատիվ պահանջների պահպանման ուղղությամբ։ Օբյեկտների ղեկավարների ընտրվել է կարգադրություն արձանագրված թերությունները սահմանված ժամկետներում վերացնելու համար։ Իրականացվել է 70 ստուգում և 336 հրդեհատեխնիկական հետազոտություն, այդ թվում ֆրանկոֆոն պետությունների և կառավարությունների ղեկավարների 17-րդ գագաթնաժողովի նախապատրաստման շրջանակներում 11 ստուգում և 38 հրդեհատեխնիկական հետազոտություն։ Ստուգումների և հետազոտությունների ընթացքում իհայտ են եկել հրդեհային և տեխնիկական անվտանգության նորմատիվ փաստաթղթերի պահանջների մի շարք խախտումներ, որոնցից ամենատարածվածն է հակահրդեհային պաշտպանության հիմնական ինքնաշխատ համակարգերի բացակայությունը։ ՀՀՆ-ի և տեխնատիվ վթարների կանխարգելման, հետևանքների վերացման, դրանց հետևանքով հասարակությանը և տնտեսությանը հասցվող վնասների ռիսկի նվազեցման, ինչպես նաև բնակչության և շրջակա միջավայրի պաշտպանության նպատակով նամակներ են ուղարկվել 300-ից ավելի տնտեսվարող սուբյեկտների, իրազեկելով հրդեհային և տեխնիկական անվտանգության ոլորտի նորմատիվ իրավական փաստաթղթերի պահանջների, ինչպես նաև դրանց չկատարման դեպքում Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված պատասխանատվության մասին։
Հայտարարությունը տարածել տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությունը, նշելով, որ հիմնանորոգման աշխատանքներով պայմանավորված հունիսի 2-ից կփակվի Սևանից դեպի Երևան երթևեկելի ուղղության 53-րդ կիլոմետրից մինչև 57-րդ կիլոմետր ճանապարհահատվածը, այն է Սևանի ճանապարհային ոստիկանության կետից դեպի Երևան։ Հիմնանորոգման աշխատանքները կընթանան հատվածաբար։ Յուրաքանչյուր հատվածի հիմնանորոգման ընթացքում երթևեկությունը կտեղափոխվի ճանապարհի հանդիպակաց գոտի։ Ըստ պայմանագրի ճանապարհահատվածի վերականգնման աշխատանքները նախատեսվում է ավարտել 3 ամսում։ Սակայն շինարարական աշխատանքները իրականացնող AAB պրոյեկտ ընկերությունը պարտավորվել է աշխատանքներն ավարտել ավելի վաղ 40 օրվա ընթացքում։ Եվրոպայի օրվան նվիրված միջոցառումները շարունակվում են։ Բացօթյա տոնակատարությունների մեկնարկը այսօր տրվել է հեծանվային երթով։ Եվրոպական միության կազմակերպած միջոցառմանը մասնակցել են հարյուրավոր հեծանվորդներ, որոնք հյուսիսային պողոտայից շարժվել են Երևանի փողոցներով։ Հեծանիվը առողջ ապրելակերպ լինելուց բացի նաև էկոլոգիապես մաքուր փոխադրամիջոց է։ ՄԱԿ-ի վերջերս ընդունված հրճակագրով հունիսի 3-ը համարվել է հեծանիվի համաշխարհային օրը։ Տոնը կնշվի նաև Հայաստանում։ Հեծանվային երթի մասնակցել է նաև Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկին։ Սախթանի առողջ ապրելակերպի մասսայականացմանը խթանը հեծանիվ օգտագործելու որպես փոխադրամիջոց, խթանը օգտագործելու հեծանիվը նաև ինչու ոչ նաև որպես զբոսաշրջային գործիք, որը վերջին տարիների ընթացքում արդեն մեծ տենդենցիա ապրում ես մոտ Հայաստանում։ Ծխելը թարգել եւ միանալ մեր թիմին բոլոր ցանկացողներին սիրով կհարավիրենք, ովքեր որ հեծանիվ քշել չգիտեն, թող միանան, մենք ես կսովորեցնենք։ Կտրամադրենք նաև հեծանիվներ։ Այժմ արձական լուրեր Բասկամարտի Եվրոպայի առաջնությունից Հայաստանի հավաքականը հայրենիք կվերադառնա 15 մեդալով։ Մրցումների վերջին օրը հայ մարզիկները նվաճել են ևս 2 մեդալ։ Մեր ընտրանու կազմում պատվոհարթակ են բարձրացել Էմիլ Ամիրշատյան ու Դավիթ Դադիկյանը։ Ամիրշատյանը, որը 3 ոսկե մեդալեր նվաճել, ձախ ձեռքի մրցապայքարում մրցումների վերջին օրը Հայաստանի համար նվաճեց նաև արծաթե մեդալ։ Կիսաեզրափակիչում հայ մարզիկը գեղեցիկ ոճով իրեն հատուկ արագությամբ առավելության հասավ մոլդովացի Դանիել Պրոկոպիկոսի նկատմամբ։ Ամիրշատյանը Եվրոպայի առաջնությունը միակ պարտությունը կրեց եզրափակիչում զիջելով ռուսաստանցի Արթուր Մակարովին։ Այսօրվա մեր մյուս մեդալակիրը 100 կիլոգրամ քաշային բանակային Դավիթ Դադիկյանն է, որը արժանացավ բրոնզե մեդալի։ Ընդհանուր առմամբ հին աշխարհի առաջնությունում Հայաստանի ընտրանին նվաճեց 7 ոսկե, 5 արծաթե և 2 բրոնզե մեդալ։ Գիտությունների ակադեմիայի երկրաբանական թանգարանի էկոակումբի 18-20-ներն ու աջապնյակի սոցիալական հոգացության կենտրոնի 25 երեխաները վիոլաջուր ընկերության աջակցությամբ հետաքրքիր միջոցառման մասնակից են դարձել։ Նրանք այցելել են երկրաբանության թանգարան, որտեղ տեղի ունեցել դաս էքսկուրսիա։ Միջոցառումը նվիրված էր երեխաների իրավունքների պաշտպանության օրվան։ Երկրաբանական գիտությունների ինստիտուտի երկրաբանության թանգարանի և Վիոլաջուր ընկերության գործակցությունն այս անգամ նվիրված է երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրվան։ Երկրաբանական թանգարանի էկոակումբի 18-20-ներն ու աչափնյակի սոցիալական հոգացության կենտրոնի 25 երեխաները իրենց դասյարակների և ուսուցիչների հետ այցելել են երկրաբանության թանգարան։ Միջոցառման հովանավոր Վիոլաջուր ընկերության գլխարկները և կրծքանշանները ստանալուց հետո մեկնարկել է «Երկիր մոլորակը իմ տունն է» դաս էքսկուրսիան։ Երեխաներին ամենից շատ հետաքրքրել է փղի կմախքը։ Ես ճիշտ ասած այդքան էլ շատ բան չգիտեի երկնաքարերի մասին։ Ալմազը ես չգիտեի, որ ամենածանր քարն է, ամենակարծով ու ամենաուժեղ, բայց իրան շնորհիվ իմացա, նաև իմացա, որ գոյություն ունի սառցադաշտային փիղ եւ այսքան մեծ։ Մի փոքրիկ նաև գումար է կուտակվել բազդրների օր կար Գերմանիայի դեսպանատանը եւ այդ գումարը կուղղվի մանկատան երեխաներին գրքեր գնելու և նվիրելու ուղղությամբ։ Այսինքն կրթական ծրագրից թանգարանը արդեն անցել է սոցիալական ծրագրի։ Թանգարանում բացվել է նաև երեխաների պատրաստած աշխատանքների ցուցադրություն։ Կազմակերպիչները վստահ են աշակերտների համար ամենակարևորը գիտելիքն է։ Մեզ պետք է առողջ հասարակություն, ծնողներ, ովքեր գիտակցում են, որ երեխան միայն ֆիզիկական գոյություն չէ, հա, այսինքն երեխային չեն ունենում, որովհետև այդպես ստացվեց կամ որովհետև ուզում են ունենալ, դա մեծ պատասխանատվություն է առհասարակ։ Ինքս չունեմ երեխա, բայց աշխատելով երեխաների հետ, շատ սիրելով նրանց, կարծում եմ, որ կարիք ունենք առողջ հասարակության առհասարակ, եւ սա իս դաստիարակությունը մանկապարտեզից դպրոցից արդեն պետք է սերմանվի երեխաների մեջ։ Մյուս տեսադասը Հայաստան աշխարհի քարերի մասին է։ Երեխաների համար այստեղ ամեն ինչ նոր էր ու հետաքրքիր։ Վիոլաջրի պատրաստած անակնկալն այսքանով չէր ավարտվում։ Երեխաները այցելել են մանկական սրճարան, որտեղ էլ անմոռանալի է դարձել փոքրիկների տոնը։
Авандуйти Хамадзайн Артен Еркрор Тарине Семурн Конкерутсуна Хуниси Мекин Ереханри Пашпану Цямичаз Гайнора Казмакерпуме Мектани Китак Хорагров на Карчакам Марцуйцу Сахандес. Мичаз Армана Маснак Селен Хингистас на Мектарекан Ереханер на Карчакам Марцуйти Хахтогнерин Семурн Конкерутсуна Марцанак Нереханзнел. На Вернер Патрасталев Наев Марцуйти Маснак Сати Ереханери Хамар. Хуниси Мекин Анскацвог Мектани Китак Хорагров Марцуйцу Сахандеса Туманяни Айгум Мектани Кинеркоя Хамахамбел Хингистас на Мектарекан Ереханерин. Хаястани Шинани Утери Артадруциан Арцунаберуциан Волорти Аменахошор Зернаркуцундериц Мекки Семуранд Коангеруциан Артен Еклор Тарин Казмакерпац Мичоцарман на Патакне Авели Хета Киркиру Гунех Дарснел Ереханери Пашпануциан Мичазгайн Ора. Марцуйти Хорурте Мектани Китак Хавакельна Ереханерин, Мек Мичоцарман Шарджанак Нерюму, Урахтон, Герециктон Паркевельне. Хайтар Арвелет Нкарел Тун, Герециктаников. Порцелен Тесненг, Тей, Вонсен Стехца Горцелю Пустикнере, Вонсен Асканалу Мектани Китак Асвати Хорурте. Նկարչական մրցույթի ժամանակ երեխաներին բաժանվել է հատուկ ստվարաթուղթ, նկարչական թղթեր ու պարագաներ։ Մրցույթին մասնակցող բոլոր փոքրիկները առաջադրանքի համաձայն նկարել են տուն և ներկել ըստ իրենց երևակայության։ Երկու հարկանի սեփական տունը վրան ուզում եմ խաղողներ նկարեմ։ Ու հետևում արդեն սարերը։ Նկարել ենք տուն, որտեղ առաջադրանքը տունն էր։ Իտուն տան կողմերով լինում է ցանկապատը։ Այս մասին իմացա Facebook սոցիալական ցանցից, հերթագրվեցի, այսօր մասնակցում ենք, շատ հետաքրքիր պրոյեկտ են մտածել, շնորհավորում եմ նաև բալիկների միջազգային օրվա կապակցությամբ, իսկ իմ տղան ինչ է սիրում նկարել, ճիշտ ասած պատմական հերոսների ավելի շատ սիրում նկարել, բայց այս պահին որպես թեմատիկ տուն նկարեցին։ Նկարելու համար մրցույթին մասնակցող փոքրիկներին տրվել է 40 րոպե։ Ավարտելուց հետո նկարները փակցվել են ցուցադրական պարանին։ Նկարների վրա եղած տարբերող համարների միջոցով կազմակերպվել է քվեարկություն։ Քվեարկության համար հատկացվել է նաև լրացուցիչ ժամանակ, որին մասնակցել են միայն մրցույթի մասնակից երեխաները, այսինքն հենց իրենք են ընտրել իրենց հաղթողին։ Առաջին, երկրորդ, երրորդ տեղերը զբաղեցնող մասնակիցներին Սեմուրնդ Քո ընկերությունը հանձնել է պատվոգրեր ու նվերներ։ Ընկերությունը խրախուսական նվերներ է հանձնել նաև մրցույթին մասնակցող բոլոր փոքրիկներին։ Ես եմ գործընկերները այսօրվա համար այսքանն են գնահատել, մաղթում եմ հաճելի կիրակի, ցտեսություն։